Միայն հունվարի 14-ին, 15-ին և 16-ին ամբողջ մոդելները կվաճառվեն մեծածախ վաճառքի գներով։ Հաջորդ առաջնահերթությունը կհամարեի տնտեսական զարգացումը կամ սոցիալ տնտեսական զարգացումը ճգնաժամի որոշակի հաղթահարումից հետո, կարճաժամկետ հաղթահարումից հետո մենք պետք է արագ տեղափոխվենք տնտեսական զարգացման ճանապարհ։ Ու ես կարծում եմ, որ մեր սոցիալ տնտեսական ծրագրերը, այդում սոցիալական աջակցության ծրագրերը պետք է քիչ-քիչ, նույնիսկ ասեի ավելի արագ, լինեն ավելի մոտիվացնող սկզբունքների հիման վրա, ոչ թե մեր հասարակությանը ապամոտիվացնող, ոչ թե ոչ բարենպաստ միջավայր ստեղծող։ Ու շատերս ենք հասկանում, դրա մասին էլ խոսում ենք հաճախակի, որ 90-ականներից ի վեր բավականին շատ փոփոխության է ենթարկվել մեր մտածողությունը, ոգեկերպվածքը, ու դա պայմանավորված է եղել ձևավորված ինստիտուտներով, ձևավորված պրակտիկայով, այդ թվում սոցիալական աջակցության ու բարեգործության մասով։ Իսկ պետական ծրագրերը համապատասխան մեխանիզմներն են նաև, որ ինստիտուցիոնալ հիմք ձևավորեն մեր հասարակության մոտիվացիաների խթանման, մեր վարքի կառավարման, ավելի արդյունավետ, ավելի զարգացմանը միտված վարք ձևավորելու և մղելու ուղղությամբ։ Ու ես կարծում եմ, որ այս ուղղությամբ ևս մենք պետք է լուրջ քայլեր կատարենք ու հասարակության հետ բաց խոսենք ու հասարակությունից էլ համապատասխան ազդակները, համապատասխան կարծիքները ստանանք։ Եվ երկու առաջնահերթություններ, ուղղություններ, ու ես կասեի ընդհանրական սկզբունքներ, մեկը կառավարման համակարգի արդյունավետության բարձրացումն է, մյուսը արդյունավետ հանրային հաղորդակցության իրականացումն է։ Այս բոլոր առաջնահերթությունները, որոնք նշել էի, բոլորը ուղիղ կերպով կապված են, առնչվում են կառավարման համակարգին, պետական կառավարման համակարգին, իհարկե նաև ընդհանրապես մասնավոր սեկտորի, ընտանիքի ցանկացած միավորի, որտեղ առկա է կառավարում կամ պետք է լինի կառավարում, և այստեղ էլի գլխավոր դերը պետական մարմիններինն է, որոշում կայացնողներինն է։ Ու կառավարման համակարգը ունի որոշակի հաջողություններ, ձևորված ինստիտուտներ, պրակտիկաներ, բայց բավարար չէ, բավականին շատ խնդիրներ մենք ունենք, խնդիրների մի մասը ես շատ լավ պատկերացնում եմ որպես հանրային կառավարման մասնագետ, որպես պետական պաշտոնյա, բավականին փորձ ունեցող արդեն, դրանց լուծումները ես պատկերացնում եմ, բայց անկեղծ ասեմ, որ լավագույն, արեստավարժ, արդյունավետ մոտեցումը գիտական մոտեցումն է։ Մենք ցանկացած խնդիր լուծելու համար պետք է նախ արեստավարժ ախտորոշում իրականացնենք առկա խնդիրների, դրանից հետո պատկերացնենք, ձևավորենք կամ սահմանենք մեր նպատակները, որից հետո պլանավորենք լուծումները, ճանապարհը, մեթոդները, թե ինչպես ենք առաջ գնում, և այդտեղ պետք է լինենք հետևողական, այդտեղ շատ մեծ ուշադրություն պետք է դարձնենք կրթական համակարգին, և ֆորմալ և ոչ ֆորմալ, քանի որ կադրերը որոշում են շատ-շատ մեծ բան, առավելևս մեր տիպի համակարգերում, որտեղ ինստիտուտները դեռևս մեծ զարգացում չեն ապրել։ Ներողություն։ Եվ ներողություն չկարողացա անջատել, բայց կշարունակեմ խոսքս։ Եվ կառավարման համակարգի արդյունավետության բարձրացման համար ես, ինչպես սկզբում նշեցի, իմ քայլերը կատարելու եմ, իմ օրինակը ծառայելու եմ ու փորձելու եմ հնարավորինս օգնել մնացած մարմիններին էլ, որ արագ կառավարման բարեփոխումների ուղղությամբ գնանք, իհարկե
այստեղ կրկին նախագահի գլխավորությամբ, նախագահի քաղաքական կամքով ես այս պարագայում լինելու եմ որոշում կայացնող, բայց միաժամանակ նաև կատարող։ Ու այս հարցերը նաև նախագահի հետ քննարկում եմ ունեցել ենք, որոշ ժամանակ հետո ավելի մեծ թափով ենք այս ուղղությամբ աշխատանքներ տանելու։ Այստեղ մեծ խնդիրներ կան կադրերի պատրաստման, վերապատրաստման մասով, մեծ խնդիրներ կան կադրերի ընտրության մասով, համապատասխան միջավայր ձևավորելու մասով, որ տվյալ կադրերի պոտենցիալը առավելագույնս օգտագործվի, եւ այլն եւ այլն։ Ու սա բոլորում է վերաբերում է բոլորիս, ամենաբարձր մակարդակի ղեկավարից մինչև ամենացածր օղակի աշխատող, բոլորը իրենց կարողությունները զարգացնելու խնդիր, շարունակաբար զարգացնելու խնդիր ունենք, ես նույնպես։ Եվ մյուս սկզբունքը ու առաջնահերթությունը, ինչպես նշեցի, արդյունավետ հանրային հաղորդակցության վարումն է։ Ու անկեղծ ասեմ, որ բոլոր պետական ծրագրերում, բոլոր պետական աշխատանքներում մենք պետք է վարենք շատ արդյունավետ հանրային հաղորդակցություն։ Եվ դա պետք է լինի երկկողմանի, ոչ թե պետական մարմինը ուղղակի հաղորդագրություն է տալիս ինչ-որ կատարած աշխատանքների մասին, ինչ-որ հանդիպումների խորհրդակցությունների մասին, կամ, չգիտեմ, պլանավորվող աշխատանքների մասին, այլ հանրային հաղորդակցություն ենթադրում է, որ որոշումների կայացման գործընթացը պետք է լինի ներառական։ Հասարակությունը պետք է մասնակցի որոշումների կայացմանը, որոշումների իրականացմանը, հասարակությունը պետք է տեր զգա պետության հանդեպ, հանրային միջոցների հանդեպ, պետք է պահանջի հաշվետվություն, պատասխանատվություն պետական մարմիններից, պաշտոնյաներից, և այս ներառական գործընթացում հստակ պրոֆեսիոնալ մեթոդներ կան, օրինակ հանրային քննարկումների մեխանիզմը, սոցիոլոգիական տարբեր մեթոդներ, դա կլինի ֆոկուս խմբային քննարկումներ, որակական քանակական հարցումներ, հետազոտություններ, դա կլինի պայմանական զանգերի կենտրոն, որը ևս բավականին պրոֆեսիոնալ հետադարձ կապի մեթոդ է, չգիտեմ, կլինի ուղղակի տետատետ հանդիպում պաշտոնյաների ու հասարակության տարբեր խմբերի միջև, կամ ֆեյսբուքյան ուղիղ եթեր, եւ այլն եւ այլն։ Այս մասով, ինչպես նշեցի, տեղեկատվական քաղաքականությունը դրված է նախագահի աշխատակազմի վրա որպես լիազոր մարմին, ու ես վճռական եմ, հետևողական եմ լինելու, որ գնալով մենք մեր պետական մարմինները շատ ավելի արդյունավետ աշխատեն հասարակության հետ, շատ ավելի օպերատիվ լինեն, շատ ավելի թափանցիկ լինեն, շատ ավելի բաց ու անկեղծ ու ազնիվ լինեն։ Այդ դեպքում ես համոզված եմ, որ բավականին շատ անորոշություններ ու ռիսկեր կնվազեն, կառավարելի կլինեն, ու մենք համատեղ կկարողանանք քննարկել մեր խնդիրները ու գտնել լավագույն լուծումները ու համատեղ աշխատել այդ ուղղությամբ։ Սա ինձ համար ոսկե կանոններից մեկն է, ու կրկին ասեմ, որ սա չպետք է լինի միակողմանի հարաբերություն, պետք է լինի երկկողմանի, հասարակություն, պետություն, պետական մարմիններ։